Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armen Press լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության ճանապարհային քաղաքականության բաժնի պետ Արևհատ Պողոսյանին, բարև ձեզ Տիկին Պողոսյան, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք ճանապարհային անվտանգության բարձրացման, ենթակառուցվածքների բարելավման խնդիրներից, կառավարությունը վերջին նիստում համապատասխան որոշում ընդունեց, որի մանրամասները այսօր կներկայացնի Տիկին Պողոսյանը, որից հետո կշարունակենք հարցերով, խնդրեմ։ Շնորհակալություն, շնորհակալություն հրավերի համար և հնարավորություն տալու կիսվելու նաև մեր պլանների հետ կապված, որում, ինչպես գիտեք, կառավարությունը վերջին իստում հաստատեց ավտոնային ճանապարհների մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և պետական դուրքի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքները, որով նախատեսում ենք օրենսդրական փոփոխություններ կատարել ճանապարհային ենթակառուցվածքի անվտանգության ոլորտում։ Մասնավորապես այդ փոփոխությունները նախատեսված են ճանապարհային համապարփակ և ընդլայնված գործընկերության ՍԵՊԱ-ի շրջանակներում երկու ճանապարհային անվտանգության վերաբերող հրահանգների դիրեկտիվների ընդունմամբ։ Առաջինը դա ճանապարհային ենթակառուցվածքի անվտանգության կառավարումն է, մյուսը թունելներին ներկայացվող նվազագույն անվտանգության պահանջների պահպանումը։ Հիմնական փոփոխությունը, որ անում ենք, դա վերաբերվում է նրան, որ մենք ճանապարհների շինարարության հիմնանորոգման կառուցման ժամանակ պետք է պարտադիր իրականացնենք ճանապարհային անվտանգության աուդիտի գործընթաց, որը ենթադրում է, որ ճանապարհների նախագծման փուլից սկսած մինչև վաղ շահագործման փուլը, այսինքն ճանապարհ շահագործումը ընդունելուց հետո մեկ տարվա ընթացքում պետք է պարտադիր իրականացվի ճանապարհային անվտանգության աուդիտ։ Այսինքն աշխատանքների ընթացքում եք արդեն դուք տեղում լինելու և աուդիտ իրականացնելու։ Այո, բոլոր փուլերում աուդիտը դա հրահանգով սահմանված է, թե կոնկրետ ինչ գործառույթներ պետք է իրականացվի նախագծման փուլում, ինչ գործառույթներ պետք է իրականացվի շինարարության փուլում և ինչ գործառույթներ պետք է իրականացվի սպասարկման փուլում։ Աուդիտ ասված ինչ է իրենից ենթադրում, կոնկրետ ինչի վրա եք շեշտադրում անելու, ինչին եք ուշադրություն դարձնելու։ Անվտանգության տարրերի ապահովմանը։ Օրինակ Օրինակ, արդյոք տվյալ ճանապարհային նշանը իր տեղում է, թե ոչ, նաև պետք է աուդիտը վերլուծություն կատարի, թե տվյալ հատվածում ինչպիսի ճանապարհ տրանսպորտային պատահարներ են իրականացվել մինչև այդ, և նաև իր հաշվետվությունով, իր տվածություններով առաջարկի, թե ինչ լուծումներ է տեսնում և դա ինչն է պարտադիր, որ պետք է իրականացվի նախագծողի, շինարարի և սպասարկման ժամանակահատվածում։ Այսինքն ճանապարհների կահավորմանն է վերաբերելու աուդիտը։ Այո, նաև, ոչ միայն, որովհետև կա նաև ճանապարհների շինարարության փուլում իրականացվող լուծումներ, որոնք, որ ասենք, օրինակ, որոնք պարտադիր են, այսինքն, օրինակ, թեքությունը, թե ինչ տվյալ, ասենք, ճանապարհի խաչմերուկում ինչ թեքության պետք է լինի, նաև մենք միջազգային կարգավորում ենք տալիս ճանապարհային հարող տարածքների մասով, ինչ հեռավորության վրա պետք է գտնվեն այդ կառույցները և այլն, և այլն։ Իսկ այդ բոլոր պահանջները, որոնք դուք դնելու եք կառուցապատողի կամ այդ կազմակերպության առջև, դրանք մինչ այժմ կատարված վերլուծության հիման վրա է լինելու, հա, ինչպես նշեցիք, օրինակ, չգիտեմ, վթարները որքան են տեղի ունենում, ինչ խնդիրներ են առաջանում, ճիշտ եմ հասկանում։ Եվ վերլուծությունների, եւ դա իհարկե ՍԵՊԱ-ի պահանջ է, որպեսզի մենք ճանապարհային անվտանգությունը բարձրացնելու նպատակով ներդնենք Եվրոպական Միության անդամ երկրների և Հարևանության երկրների կողմից ընդունված ՍԵՊԱ հրահանգների դիրեկտիվները, որը շատ լավ գործիք է ճանապարհային անվտանգությունը ապահովելու համար։ Իսկ ավտոմոբիլային ճանապարհային հարակից հատվածում ինչ անելիք ունեք աուդիտը ուշադրություն դարձնելու է, այնտեղ գտնվող շինություններ, բնականաբար դա ես ասեմ, որ դրա հետ կապված մենք առանձին կարգավորում ունենք օրենքում, որովհետև միջպետական և հանրապետական նշանակության ավտոմոբիլային ճանապարհների մասով մենք առանձին կառավարության որոշմամբ նաև կսահմանենք
թե ինչ օբյեկտներ կարող են կառուցվել բնակավայրից դուրս հատվածներում։ Որպես օրինակ կարամ բերեմ, օրինակ մենք կառուցում ենք հյուսիս հարավ ճանապարհի միջանցքը։ Եվ ճանապարհին հարող տարածներում խիստ հսկողություն պետք է դրվի, թե ինչ կառույցներ պետք է կառուցվեն, որպեսզի ապահովեն վարորդների տրանսպորտային միջոցներով տեղափոխման համար։ Այսինքն այդտեղ չեն կարա լինել հաճույքի ռեստորանի, ռեստորանային համալիրներ, բնակելի տներ եւ այլն, որը խոչընդոտում է ճանապարհային անվտանգության իհարկե։ Մինչ այդ այդպիսի խնդիրներ ունենք։ Այո, շատ ունենք։ Եվ դա ներկայումս ուսումնասիրվում է, եւ նույնիսկ անցած տարի մենք պիլոտային կարգով Արմավերի մարզում իրականացրել ենք միջպետական եւ հարապետական ուսանողական ճանապարհների շինությունների, արկա շինությունների ուսումնասիրություն մոնիթորինգ։ Օրինակ ինչ կվերհանեք բացի ժամանցի եւ բնակելի տներից, ուրիշ ինչ խնդիրներ եք վերհանել, որոնք ճանապարհին հատվածում կառուցվել են եւ խոչընդոտել են աշխատանքներին։ Նախ չեն պահպանել շինարական նորմերը, այսինքն օրինակ միջպետական ճանապարհների համար ճանապարհից բնակավայրից հատվածներում պետք է պարտադիր պահել 18 մետրը։ Շին նորմերի կոպիտ խախտումներ կան, ինչ խոսք, նույնը նաև հանրապետական ճանապարհներին, եւ ինչ խոսք, դա պետք է կանոնակարգվի։ Հիմա աուդիտը այդ բոլոր գործոնները հաշվի առնելու, ճիշտ եմ հասկանում։ Աուդիտը նաև հաշվի առնելու ճանապարհային հարող մասերում կառուցապատումը, բայց դա առանձին կարգավորման առարկա է։ Այսինքն ճանապարհային հարող հատվածների կառուցապատումը մենք առանձին կարգավորելու ենք կառավարության որոշմամբ։ Իսկ հիմա աուդիտի ուշադրության կենտրոնում լինելու են ազդեցության գործոնները ճանապարհային անվտանգության հետ կապված։ Ճանապարհային անվտանգության առնչվող ցանկացած գործառույթ, ցանկացած, որի հետևանքով, որը կարող է հանգեցնել ճանապարհային տրանսպորտային պատահարի։ Եվ լուսավորությունը, եւ ճանապարհային նշանները, եւ գծանշումները, եւ խոցելի խմբերին առնչվող հարցերը, այսինքն արդյոք օրինակ մենք ապահովելու ենք հաշմանդամություն ունեցող անձանց ազատ տեղաշարժը ճանապարհով, թե ոչ։ Ես օրինակ եմ վերում ուղակի հեծանվորդների համար ամեն ինչը։ Հիմնական խնդիրներ այն, որ դուք նշեցիք, Երևանից դուրս գտնվող ճանապարհների հատվածում եք արձանագրում, թե մայրաքաղաքում։ Նաև մայրաքաղաքում։ Իհարկե մայրաքաղաքները որտեղ եք գնահատում։ Ես ասեմ, որ տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարությունը տնօրինում է միջպետական հանրապետական նշանակության ճանապարհներին, բացառությամբ Երևան քաղաքի։ Ինքը Երևան քաղաքում կովածնող միջպետական հանրապետական նշանակության տնօրինողը համարվում է Երևանի քաղաքապետարանը։ Իհարկե նրանք են կարգավորումները տալիս, սակայն ես հավաստիացնում եմ, որ ճանապարհային անվտանգությանը վերաբերող ցանկացած խոչընդոտ նաև այնտեղ է դիտարկվում։ Նրանք բավականին մեծ ծրագրեր ունեն այդ ուղղությամբ։ Իսկ բացի այն, որ դուք այսպես թվարկեցիք, որ աուդիտի ուշադրության կենտրոնում է լինելու, ձեր ուսումնասիրությունները ինչ են ցույց տալիս, ամենից շատ հանդիպող խնդիրները որոնք են, կահավորումն է, լուսավորությունն է, միգուցե ձեր ասած անհրաժեշտ թեկությունը չպահպանելն է, ինչ է։ Միանշանակ չի կարելի ասել, որ դրանցից ինչ-որ մեկն է կամ գերակշռում է, որովհետև մենք դիտարկում ենք ճանապարհի յուրաքանչյուր հատվածում անհրաժեշտ միջոցառումները, որ պետք է իրականացվեն։ Որովհետև ցանկացած ճանապարհի վրա կարող է լինել դրանցից ինչ-որ մեկը կամ դրանց համախումբը, որոնք որ մենք անվանում ենք սև կետեր։ Ունեք սև կետեր ձեզ մոտ առանձնացրած հանրապետության հատված։ Այո, իհարկե, նաև մենք միջոցառումներ ենք իրականացնում, ասեմ, որ Եվրոպական ներդրումային բանկի դրամաշնորհային ծրագրի շրջանակներում 2020 թվականից 2023 թվականը մենք իրականացրել ենք շուրջ 47 սրկետերի բարելաման աշխատանքներ, այդ թվում 22-23 թվականն արդեն ավարտվել է ծրագիրը, թվով 25 սևկետերի վերացման աշխատանքներ։ Սևկետեր, այսինքն այդտեղ ավելի հաճախ են դակումները, այո, այն տեղերը, որտեղ ճանապարհ տրանսպորտային պատահարներ են տեղ ունենում։ Մեկ-երկուսը կնշեք։
կոնկրետ այդպիսի վայրեր։ Ուղղակի տարածք, որտեղ եք այդ սև կետերն առանձնացրել, չգիտեմ, Սևանի մայրուղին է միգուցե կամ ոլորաններն են, ինչ կնշեք։ M2-ի պետական նշանակության ճանապարհի, M3-ի վրա, M4-ի վրա շատ հաճախենում հենց ձեր ասած Սևանի մայրուղու վրա, նաև հարապետական նշանակության ճանապարհներին ունենք արձանագրված։ Իսկ ինչպես եք արձագանքել նման դեպքերին, օրինակ չիդեմ արագությունն եք նվազեցրել, ճանապարհների որակի վրա եք շեշտը դրել, ինչ եք արել։ Տարբեր են, գիտեք, լուծումներ եղել։ Եղել է տեղեր, որ առաջեշտ եղել համախմբված լուծումներ տալու, եւ ճանապարհի նշաններ, եւ գծանշումներ, եւ կանչովի լուսացուցներ տեղադրելու, իսկ տեղերը եղել, որ նաեւ այո, իրականացվել է ճանապարհի շինարական աշխատանքներ։ Շատ լավ, աուդիտի նախագծում նաեւ այսպես առանձին մի հատված կար թունելների մասով, պիտի խնդրեմ ներկասնեք, թե այդ մասով։ Այո, ճանապարհային թունելների վերաբերող մասով պետք է իրականացվի նաեւ սպասարկման ընթացքում ճանապարհային անվտանգության հսկողության իրականացման գործառույթներ, այսինքն մենք պետք է ունենանք ճանապարհի թունելների պատասխանատու յուրաքանչյուր թունելի համար գոնե մեկ հոգի, որը որ առնվազն մեկ հոգի, որը որ պետք է իրականացնի ընթացիկ թունելների անվտանգության ապահովման գործառույթ։ Իմիջայլոց նաև պետական դուրքի մասին օրենքով, նաև քանի որ նա պետք է որակավորում ստանա, որակավորման անցկացման, քննության անցկացման համար սահմանված է բազային դուրքի 20 հապատիկի չափով, իսկ վկայականի շնորհման դեպքում 10 հապատիկի չափով գումար։ Թունելների համար ինչ պահանջներ ենք դնելու, ձեր վերլուծությունները ինչ են ցույց տալիս, այնտեղ ինչ ունենք հավելելու, ավելացնելու։ Նայեք, ինքը կոնկրետ դիրեկտիվով պահանջները բավականին խիստ են, որ նոր կառուցվող թունելների համար նաև օրինակ պետք է լինի նաև վթարային ելքեր, որը որ մեր թունելների դեպքում իհարկե դա չի գործում, որովհետև դրանք կառուցվել են խորհրդային ժամանակներից եւ նախատեսված չի եղել նման լուծումներ, նախատեսված չի եղել, բայց նոր կառուցվող թունելի համար, օրինակ Հյուսարավով տրանս 4-ի շրջանակներում կառուցվող եւ Բաքուշատի եւ Քաչանի թունելների դեպքում իհարկե առաջնորդվեն նախագծողները այդ հրահանգով։ Ովքեր են լինելու աուդիտորները? Աուդիտոր կարող է լինել այն անձը, որը որ ունի ճանապարհների, թունելների, կամուրջների նախագծման, ճանապարհային անվտանգության կամ ճանապարհային երթևեկության ինժիների կամ ճարտարապետի 5 տարվա առնվազն փորձ։ Եվ իհարկե ստացել է պետական ճանապարհային մարմին, այսինքն տարածքային կառավարի ենթակառուցված նախարարության կոմից որակավորում։ Այսինքն անձ է լինելու, թե կազմակերպությունը։ Եվ անձը, եւ կազմակերպությունը։ Նայեք, եթե ճանապարհային աուդիտ իրականացնում են կազմակերպությունը, ապա նա պետք է ունենա առնվազն 2 որակավորված ճանապարհային աուդիտորներ։ Իսկ աուդիտորի հետ նախարարությունն է աշխատելու, այսինքն դուք եք իրենց դիմելու, որ իրենք կատարեն իրենց աշխատանքը, թե հենց համապատասխան որակավորումը ստանալուց հետո արդեն իրենք գործողվելու են համապատասխան վայրերում։ Ոչ, գնում իհարկե իրականացնելու գնումների մասին օրենքի համաձայն, մրցույթները կիրականացվեն նախարարության կողմից, ինչպես որ տեխնիկական հսկողությունները իրականացվում, ինչպես հեղինակային հսկողություն, այսինքն դա միանշանակ կարգավորված է օրենքով, գնումների մասին օրենսդրության համաձայն կհայտարարվի մրցույթ, կդրվեն համապատասխան պահանջներ եւ տեխնիկական բնութագրեր, թե ինչպիսի անվտանգության գործառույթներ պետք է ապահովի եւ իհարկե բոլոր փուլերում իրականացվի արդեն ճանապարհային անվտանգության աուդիտի գործառույթը։ Աուդիտը, մասնագետը խնդիրներ է վերհանում իր աշխատանքի ընթացքում, բարձրաձայնում է։ Ինչ է տեղի ունենալու դրանից հետո։ Նախարարությանն է դիմում, դուք կառուցապատողին ոնց ակնկալ։ Նա պարտավոր է հաշվետություն ներկայացնել
յուրաքանչյուր փուլի համար, թե ինչ խնդիրներ է տեսնում, եւ դա նախագծման եւ նախագծողը եւ շինարարը եւ իհարկե սպասարկման այդ երաշխիքային սպասարկման ժամանակահատվածում մեկ տարվա ընթացքում դրանք պարտադիր պետք է պահպանվեն։ Իհարկե մանրամասները մենք կներկայացնենք համապատասխան կառավարության որոշմամբ, որտեղ եւ կներկայացվի յուրաքանչյուր աուդիտորի համար որակավորման պահանջները ավելի բացված, եւ իհարկե քանի տարին մենք նա պետք է վերապատրաստվի, մենք ինչ ժամկետով պետք է տանք որակավորման վկայականան ժամկետ չլինելու, որովհետեւ գիտեք ինչքան արագ է զարգանում գիտությունը եւ ճանապարհությունը այդ թվում, այնպես որ այդ բոլորը կարգով կարգավորվեն։ Այսինքն այս նախագծին դեռ հավելումներ սպասվում են։ Այո, առաջնային պետք է ընդունվի ճանապարհային ենթակառուցվածքի ամենատարածված աուդիտորի իրականացման կարգը։ Առաջնային մեկ տարվա ընթացքում օրենքի ընդունումից։ Իսկ գործնականում երբ ենք սպասում, որ արդեն աուդիտորը կանցնի աշխատանքի, այսինքն այս ինստիտուտը կունենա։ Նայեք, մենք օրենքով կարգավորել ենք, որ միջպետական նշանակության ճանապարհների համար աուդիտը պետք է իրականացվի 25 թվականի հուլիսի 1-ից, հանրապետական նշանակության ճանապարհների համար 2026 թվականի հունվարի 1-ից, իսկ տեղական նշանակության ճանապարհների համար 2027 թվականի հունվարի 1-ից։ Այսինքն մեկնարկայինը 25 թվականի հուլիսի 1-ից։ Այո, միջպետական նշանակության ճանապարհների համար 25 թվականի հուլիսի 1-ից։ Շատ լավ, մինչ այս մենք այս աուդիտի հետ կապված որևէ գործառույթ չենք ունեցել։ Ասեմ, որոշակի պրոյեկտներ արվել են, հենց հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի շրջանակներում, քանի որ, ինչպես գիտեք, այդ ծրագրերը իրականացվում են դոնոր կազմակերպությունների ընթացակարգերով, գնումների և իրենց իհարկե ընթացակարգերով, և այնտեղ պարտադիր պահանջ է, որպեսզի պարտադիր իրականացվի ճանապարհային անվտանգության աուդիտը։ Բայց սա արդեն ինստիտուցիոնալ մոտեցում է։ Այո, սա վերաբերվում է բոլոր ընդհանուր օգտագործման ավտոնոմ ճանապարհին, անկախ նրանից դա իրականացվում է վարկային միջոցների հաշվին, թե պետական բյուջեի միջոցների հաշվին։ Մենք այս ինստիտուտը ներդնելով ինչ ենք ակնկալում, գործնականում ինչ ենք ունենալու, կանխարգելիչ շեշտադրում է սա, ինչ։ Այո, դա նախ եւ առաջ կանխարգելիչ շեշտադրում է, որովհետեւ դա բարձրացնելու է ճանապարհային անվտանգությունը այնքանով, որքանով դա վերաբերում է ճանապարհային ենթակառուցվածքին, որովհետև ճանապարհային շատ դեպքերում իհարկե ճանապարհ տրանսպորտային պատահարների վելությունների արդյունքում իհարկե մենք վեր ենք անում, որ հիմնականում դա վարորդի սխալն է, բայց ավելի մանրամաս ընդելություններից ելնելով մենք կարող ենք արձանագրել, որ դա պետք է կանխարգել է դեռևս ճանապարհի նախագծման փուլում, սկզբնական փուլում պետք է կանխարգել է։ Թունելներից խոսք գնաց, այո, պիտի խնդրեմ անդրադառնանք այսօրվա խնդիրներին, այս սոցիալական ցանցերում համապատասխան խմբերում գրառումներ են արվում թունելների ոչ բավարար լուսավորության մասին, կամ եթե անգամ լուսավորությունը կա, ապա պատշաճ չի այն ապահովում, ինչ կասեք այդ մասին։ Ասեմ, մենք ունենք մեծ, շատ մեծ թունելներ, 3 թունելներ, մեկը Պուշկինի, Դիլիջանի և Ստեփանավանի թունելն է, Նալբանդի թունելն է, որը որ պետք է 3-ն էլ հիմնանորոգվեն, 2-ը իրականաց, 2-ի մասով արդեն կարող եմ ասել, որ ուսումնասիրություններ իրականացվել են եւ շեշտը դրվել է նաեւ այդ մեր Եվրոմիության դիրեկտիվի վրա, որ պարտադիր պետք է ապահովեն նաեւ այդ պահանջները։ Հիմա նախագծման իրականացման գնումների գործընթացի մեջ է, իսկ մյուսի մասով, որը վերաբերվում է Նալբանդի թունելին, ուրեմն Սպիտակի թունելին, դա դրա մասով արդեն հայտարարվել է եւ մրցույթում հաղթող է ճանաչվել նախագծող կազմակերպությունները, որը ֆինանսավորման հատկացումից հետո արդեն կիրականացնի նախագծման աշխատանքները, իհարկե նաև շեշտը կդրվի, որ պետք է անպայման պահպանվի 54 ճանապարհների, ճանապարհային թունելների անվտանգության վերաբերող հրահանգի դիրեկտիվի պահանջները։ Այդ պահանջները կնշեք, արդյունքում ինչպիսի թունել ենք ունենալու։
Ասեմ ձեզ, թունելների ամտանկության դիրեկտիվով սահմանվում է շատ խիստ պահանջներ սահմանվում և լուսավորության հետ կապված, և ինչպես նշեցի, վթարային երկերի հետ կապված, և ռիսկերի կառավարման հետ կապված, այսինքն մենք պետք է ունենք ռիսկերի թունելների ամտանկության ռիսկերի կառավարման ծրագրեր, և զնությունների հետ կապված, այսինքն ինչ պարբերականությամբ պետք է իրականացվեն դա, և թունելներ մուտք գործող տրանսպորտային միջոցների սահմանափակումների հետ կապված. Համընդհանուր բոլոր տեսակի ամտանգությանը վերաբերող, նաև թունելների ամտանգությանը վերաբերող, և քանի որ նաև իրոք օդափոխությունը բավականին հին է խորհրդային ժամանակներից իրականացվող, և իհարկե նաև օդափոխության հետ կապված. Գործնականում աշխատանքները այս երեք թունելում երբ է նախատեսվում ավարտել? Գործնականում շատ դժվար է ասել, ես հիմա իհարկե չեմ կարող ժամկետ ասել, դա նախագծից հետո պարզ կլինի, և որ նախագիծը արդեն պատրաստ լինի, պարզ կլինի։ Այսինքն դեռ նախագծման փուլում ենք, հա՞։ Այո, այո։ Շատ լավ, շնորհակալ եմ, իմ հարցերը սպառվեցին, դուք հավելելու բան ունեք աուդիտի հետ կապված, միգուցե որ չհասցրեցինք անդրադառնալ։ Աուդիտի հետ կապված կարծում եմ սպառի չէր, միայն կարող եմ ասել, որ կոնկրետ աուդիտերի նկատմամբ նաև սահմանափակում է դրված, որ աուդիտերը, տվյալ ճանապարհ իրականացնող աուդիտը չի կարող ընդգրկված լինել նախագծման, շինարարության, տեխնիկական հսկողության և հեղինակային հսկողության ծրագրերում, այսինքն ինքը պետք է բոլորովին անկախ լինի։ Իսկ մենք այդքան ռեսուրս ակնկալում ենք, որ կունենանք։ Դրա համար մենք դրել ենք փուլային տարբերակը ներդրման աուդիտի համակարգի։ Եղավ, շատ շնորհակալ եմ հանգամանալիս ներկայացնելու համար, մեր հարցերը սպառվեցին, ավարտենք։ Ձեզ շնորհակալություն։